Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Քնուց հելանք, տեսանք, որ բերանից փրփուր էր գնում, բարձր ջերմություն ուներ։ Ցնցումային նոպայով հասել են Սևանի հիվանդանոց, այսինքն սուր ինտոքսիկացիայով։ Ինչ է նշանակում, տեղափոխվել է Սևանի հիվանդանոց, ավելի է վատացել։ Իրեն կապտակ բերում էին այդ երեխային այստեղ։ Տեսեք ինչքան երկար սպասել է, մինչև հասնի վիրուսը ուղեղ։ Այստեղ մոր պատասխանատվություն է։ Մոր պատասխանատվության մասին է, այո։ Հերիք է բոլ է, որ ասեք մայրը, դայրը, մեկը մյուսը։ Օրվա հույսով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից դերս։